Հրատապ լուր, ռոպեներ առաջ պահանջ դրվեց Սասուն Միքայելյանի համար։ Դավիթ Ջալալյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Պահանջում եմ, որ Սասուն Միքայելյանը վայր չդնի իր մանդատը։ Պատասխանատվության ծանր բեռը։ Այսօր ազգային ժողովի խորհրդարանում կատարած ընդհարումը տհաճ մի զգացողություն առաջացրեց բոլորիս մոտ։ Տարիներ անընդ մեջ պայքարել ենք բռնի ուժի և ամենաթողության դեմ, սակայն հիմա ժողովրդի կողմից մանդատ ստացած պատգամավորների մասնակցությամբ ականատես է եղանք տղայական ռազմբորկայի։ Ցավոք, վերջին փուլում բռնի ուժի դրսևորումները մեր պետությունում կարծես թափ են հավաքում։ Վերլուծելով ստեղծված իրավիճակը, պարզապես պարտավոր ենք առանց գունավորակնոցների տեսնել կատարված ընդհանրումների պատճառը, հետևանքային կապը և կատարվածին տալ միանգամայն սթափ գնահատական։ Ապրիլի 29-ին Մաշտոցի պողոտայում կատարվեց ամենաստոր սադրանքը ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի հանդեպ։ Այս միջադեպից ընդամենը մեկ օր առաջ Էդմոն Մարուկյանը ԱԺ-ի նիստի ընթացքում անձնական վիրավորանք էր հնչեցրել Սիմոնյանի հասցեին։ Նույն վիրավորանքն արդեն ավելի վատ տեսակով Սիմոնյանի հասցեին հնչեցրել էր ադեկվատ խմբավորման համահիմնադիր Արթուր Դանիելյանը։ Ադեկվատ խմբավորման մասնակիցներից Կոստանդին Տերնակալյանն էլ ընդհարումից այնուհետև ուղիղ եթերում բառացի ասել էր, որ Արթուր Դանիելյանը պատասխանել է ազգային ժողովի փոխոսնակի բարևին և կոչել այն խոսքերով, որին Ալեն Սիմոնյանն արժանացել էր նախորդային ազգային ժողովի նիստի ժամանակ։ Զարե Սինանյանի գլխին սև ամպեր են կուտակվում, ինչ է որոշել Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում է ստորագրել Երեմ Սիմոնյանին վարչապետի աշխատակազմի Սփյուռքի գործերի գլխավոր, հանձնակատարի գրասենյակի ղեկավարի տեղակալ նշանակելու մասին։ Այս մասին տեղեկանում ենք Yegov.am կայքից։ Մինչ այս Երեմ Սիմոնյանը զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աշխատակազմի ղեկավարի տեղակալի պաշտոնը։ Հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի ձեռագիրը, այն որ տեղակալ նշանակելուց հետո պաշտոնյաները կարճ ժամկետում նշանակվում են այսպես ասած հիմնական պաշտոնների, ստացվում է, որ Զարե Սինանյանի գլխին մութ ամպեր են կուտակվել։ Մամուլը բազմիցս էր գրել, որ Փաշինյանը պատրաստվում է ազատվել Զարե Սինանյանից։ Պատճառները բազմաթիվ են, սակայն գլխավոր պատճառը թերևս այն էր, որ Սինանյանը այդպես էլ չընդունվեց Սփյուռքի կողմից, հիշենք, վերջինի սկանդալային հանդիպումները ՌԴՀ-ի համայնքի հետ, ինչպես նաև ԱՄՆ-ում հայկական կառույցների բացասական արձագանքները Սինանյանի ծավալած գործունեությանը։ Սակայն ամենակարևոր հանգամանքը թերևս այն է, որ Սինանյանը նման անվստահության ոլորտում չի կարողանում և չի կարողանալու Սփյուռքից գումար բերել։ Տապալված թելեթոնները դրա վառապացույցն են։ Արդյունքում Փաշինյանը կարծես թե որոշել է ռեստարտի ենթարկել Սփյուռքի հետ հարաբերությունները հանձնակատարի պաշտոնում նշանակելով առավել ընդունելի անձի։ Ինքը Սինանյանը վերջին շրջանում բացակայում է մամուլում նրա անունը հայտնվում է միայն ավետելու համար, ով վերջինս մեկ արձակուրդից մեկնել է մյուսը։ Ի դեպ ուշագրավ է, որ ինչպես և գրել են, կառավարության ներսում բավական թեժ պայքար է ընթանում այսպես կոչված սորոսական թևի և ազգային թևի միջև և աշխատանք է տարվում սորոսականներին բոլոր հնարավոր լծակներից զրկելու ուղղությամբ։ Սինանյանը համարվում է սորոսական պաշտոնյա, այս տեսանկյունից վերջինս հեռանալը ավելի քան ռեալ է դառնում։ Խնդիր ենք դնում, նաև առնչվում ենք շատ կոնկրետ հարց, գնում ենք հասցեական, տեսնում ենք և մարզական, դպրոցական ենթակառուցվածքները վերականգնելու, կարիքները քարտեզագրելու գործը ավելի արդյունավետ է ստացվում, որովհետև շատ կոնկրետ հարցեր են առաջ գալիս, այնպես որ եկեք առաջարկ տվեք կոնկրետ, թե մենք դպրոցական, հանրապետական դպրոցական, նաև մարզային մակարդակում փորձենք սկսել, ինչպես կազմակերպենք առաջնությունները, որպեսզի նաև Տիկին Ավանեսյանի բարձրացրած հարցը լուծվի, նաև այն ինչ որ մենք ծրագրում նախանշել ենք, և այստեղ խնդիրը շատ խորն է, իմիջայլոց այդ թեմային մենք շատ անդրադարձել ենք, ես ուզում եմ հիմա այս ամեն ինչի միայն գագաթը չտեսնենք, երբ որ մենք առնչվում ենք մինչև 18 տարեկանների առողջական վիճակի հետազոտություններին, մենք շատ մտահոգիչ պատկերի ենք ականատես լինում։ Եվ ակնհայտ է այդ պատկերը, որ ինքը իհարկե ունի բազմաթիվ շերտեր, սկսած սոցիալականից, շարունակած վարքականունային և այլն, բայց նաև ակնհայտ է, որ մեր երեխաները սերունդը մանավանդ 21-րդ դարում, երբ որ կա ինտերնետը և կա ոչ շարժում չպահանջող զբաղմունքը, երեխաները ընդհանրապես սպորտով շատ ավելի քիչ են զբաղ, էլ չեմ ասում խաղով, ընդհանրապես խաղով, ինչը արդեն կոնկրետ առողջական խնդիրների պատճառ է դառնում, ընդ որում և նրանց շրջանում, ովքեր սոցիալապես ոչ ապահով ընտանիքներում են ապրում, և նրանց շրջանում, ովքեր սոցիալապես ապահով ընտանիքներում են ապրում, երկու դեպքում էլ այս
ֆիզիկական ակտիվության նվազ հատվածը բերում է շատ լուրջ առողջական խնդիրների եւ հետեւաբար քանի որ այս ոլորտում երեխաների ինքնակազմակերպման մակարդակը հասկանալի պատճառներով նվազում է, որովհետեւ հիմա չեն ասում, հիմա բոլորը նստած իրենց հեռախոսների կամ գադջետների կամ համակարգիչների վրա, կամ եթե նույնիսկ շփվում են, արդեն ավելի շատ չաթերով են շփվում, քան թե ֆիզիկական կյանքում, պետությունը, կառավարությունը այստեղ իր նախաձեռնողականության աստիճանը պետք է մեծացնի եւ կոնկրետ խթաններ պետք է դրվեն, այդ թվում նաեւ ֆինանսական խթաններ, որպեսզի ավելի ճիշտ ամբիցիաներ պետք է ձևակերպեն, հնարավորություններ ձևակերպեն թիմային տրամաբանությունը եւ ֆիզիկական ակտիվությունը խթանելու ուղղությամբ։ Այնպես որ կարծում եմ, եւ դա մեր ծրագրում արձանագրված է, եւ դա հիմա ինչպես խոսեցինք, պետք է միջոցառումների ցանկում կոնկրետ արտահայտվի, հետո դա արտահայտվի միջնաժամկետ ծախսերի ծրագրերով, պետական բյուջեով եւ այդպես շարունակ։ Այնպես որ կարծում եմ, շատ կարեւոր process է եւ կարեւորը process-ը տանել որակյալ։ Հիմա կոնկրետ մրցաշարը, որը առաջին փորձն է, ես Միքայելյանից ասեմ, հայտել ասեմ, որ ես ասել եի օգոստոսին մենք կկազմակերպենք, նույնիսկ ամսաթիվ էի ասել, բայց ոչինչ չեմ կարծում, թե մեծ բան է, շեղում է, մյուս տարի օգոստոսին էլ ավելի լայն ծրագիր դարձավ եւ մենք իրա շատ կարեւոր է, որ պատշաճ որակով իրականացվի, սա շատ կարեւոր է, որ այդ բանի, այդ տնայնագործական բաներից, մոտեցումներից ընդհանրապես սկսած գույնից, դիզայնից, տրամադրությունից, ամեն ինչը պետք է լինի ամենաբարձր մակարդակով։ Եվ դրա համար ենք մենք անունը դրել վարչապետի գավաթ, որպեսզի նաև դրա քաղաքական պատասխանատվությունը մեր վրա լինի, որպեսզի այդ ուղերձը լինի բոլոր կազմակերպիչներին, որ ամեն ինչ պետք է կազմակերպվի հնարավորինս հնարավոր ամենաբարձր մակարդակով։ Ու պարզ է, առաջին փորձուի մեջ միշտ կլինեն ինչ-որ բաներ, որոնք շտկման անհրաժեշտություն կունենան, բայց որոշակի նշաձող պետք է անպայման սահմանվի։ Խնդրեմ, հարցեր համեցեք, պարոն Գևորգյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, առիթից օգտվելով ուզում եմ ասել, որ մոտ մեկ ամիս առաջ կրկին նախընտրական քարոզարշավի ժամանակ հատկապես այդ միտքը գեներացվեց տարբեր համայնքներում, գրեթե բոլոր տեղերում պահանջ կար վերջապես կազմակերպել մարզում ֆուտբոլի առաջնություն, և անունը որոշվեց դնել մարզպետի գավաթ, որ լինի ավանդույթ, և ի ուրախություն մեզ, իհարկե ֆուտբոլի ֆեդերացիայի աջակցությամբ, պրոֆեսիոնալ մրցավարներով, համազգեստով, ամեն ինչը պրոֆեսիոնալին մոտ, մարզի համայնքների մեծամասնությունը արձագանքեց, ու մեկ ամի շարունակ չափազանցած չեմ լինի, որ ասեմ, շատ մեծ ոգևորվածություն կա, և ձեր ասացին համաձայն, այդ բոլորին, բոլոր տարիքի մարդկանց, փողոցից, վատ տեղերից նկատի ունեմ, և տանը համակարգիչների առաջից կարողացանք մենք կտրել և բերել մարզական դաշտ, սպորտային դաշտ բերել, և դրա հետևանք եղավ այն, որ ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համագործակցության արդյունքում 9 համայնքներում մենք արդեն ունենք մի քանի տասնյակ, մինչև 10 տարեկան երեխաների ֆուտբոլային թիմեր, և այս ֆուտբոլի առաջնությունից հետո նաև նախատեսում ենք անցկացնել մարզային առաջնություն բասկետբոլի, վոլեյբոլի և մյուս մարզաձևերի, ու առիթից օգտվելով ասեմ, որ վաղը եզրափակիչն է և փակման արարողությունը, ու մարզաշխարհի տարբեր հեղինակավոր ներկայացուցիչներ են գալու, ու և մարզական և ընդհանուր տարբեր համայնքների միջև մի տոնական տրամադրություն է, ու այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա, ցավոք սրտի մի մարզում ապրող, շատ անգամ իրար հարևան համայնքներում ապրող մարդիկ ուղղակի իրար չեն ճանաչում, և սա շատ լավ առիթ է, երբ որ գնում են ծառայության, գնում են տարբեր տեղում, չգիտեմ, սովորելու, աշխատելու, իրար հետ ծանոթանում ու ընկերություն են անում, այնպես որ շատ մենք էլ կարևորում ենք և փորձում ենք ամեն ինչ անել, որ այս գաղափարը առաջ արժվի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Գևորգյան, տեղեկատվության համար, շատ կարևոր տեղեկատվություն է, բայց եթե այս թեման այսքան զարգացավ, ուզում եմ մի բանի մասին էլ ասել, հիշում եք, որ դեռևս 2018 թվականի վերջում Կապանում մենք, ես խոստացա,
որ այնտեղ ֆուտբոլային դաշտի հետ կապված մեծ պատմություն կար, երկար տարիներ ֆուտբոլային խաղեր տեղի չէին ունենում եւ բանը հասավ այնտեղ, որ կապանի մեր սիրելի քաղաքացիները այդ հարցը բարձրացրին եւ ես խոստացա, որ այդ խնդիրը մենք կլուծենք։ Իհարկե մի քիչ երկար տևեց, բայց ուրախ եմ արձանագրել, որ օգոստոսին այնտեղ երկար ընդմիջումից հետո տեղի ունեցավ առաջին ֆուտբոլային հանդիպումը, վերադարձավ այսինքն կապանի գանձասար թիմի մասնակցությամբ, եւ սա նույնպես կարեւոր է, որովհետեւ կապանի քաղաքային կյանքի կազմակերպման համար դա շատ կարեւոր նրբություն էր, եւ ուրախ եմ, որ մենք այդ դեպքում էլ այն ինչ որ խոստացել ենք, իհարկե մի քիչ էպոպեաներով, բայց այնուամենայնիվ կարողացանք իրականություն դարձնել։ Իհարկե շատ ավելի կարևոր է մեր օրակարգում մեր գլոբալ խնդիրների լուծումը, եւ բայց նաեւ այս նրբությունները եւ մանրամասները չպետք է մոռացության մատնվեն գլոբալ խնդիրների լուծման կոնտեքստում եւ ընթացքում, այնպես որ այս ամենը շատ կարևոր է։ Խնդրեմ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։